գտել եմ, որ իմաշկա այլևս գնալ դուրս փող աշխատել գալ հայերենի քփրկելու։ Ըստ նայությունն էլ հենց դրա մասին իրականում, որովհետև ինքը վերջի շունչը քանի կող մարմնինի հոգին միասին են, դու պայքարի մեջ է։ Հայรัส եկա втоն, տեսա մենք երեք երեխան, որ մենք իսպաներեն ենք շոփում իրար հետ, ինչի որովհետև իրենք ամբողջ օրը աշխատում են, մտածում են, որ ոնց որ երեխեքի համար լավ ապագա են ստեղծում եը բան որ իրականում ստեղծել են, բայց երեք հետո ոնց որ իսպաներն են շփում, հետեւաբար ո՞ւմอ่ะ պետք է լավ ապագան, էլի իսպանիայում։ Ու մի շափաթում մենք արդեն Հայաստանում ենք գահապարական տեսանկյունից կա մի քիչ կոպիթ են չի բայց ոնց որ հայ ժողովուրդը հայ ազգը մի քիչ ուրացել է իր ասրբությունները նախ համապարփակ պաշտպանություն կառուցում ենք միջև ֆիզիկական баխում երբ որ ճշտամին հաշվարկում են որ եթե հարցակվում է ով որ ֆիզիկապես ինքը մոտ այսեն 20-30 տարի չի վերակացնվելու հետեւաբար իմաց չունի հարցակվելու ով որ հանուն նրա որ ես ն Ağash Bagdasaryan ապրեմ հայկական լեռնաշխարհում խոսեմ հայերեն Լոսեմ կոմիտաս։ Այցելեմ դադիվանք իմ երեխաների հետ կամ գնամ ամառաս ու իմ երեխաներին կարողանամ ցույց տամ թե ինչի ինքը պետքա գրի հայերեն, խոսի հայերեն եւ ոչ թե լատինատալ։ Եվ Թ, այդ ամբողջը տեղի ունենա հայկական պետականության ինքնիշխանության ներքո։ Հանրային ռադիոյ եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է։ Բարև ձեզ, ես Նոեմին եմ։ Սիրելուն կնդիններ այսօր խոսելու են ինքնությունը պաշտպանելու կարևորության մասին, ինչպես դա պաշտպանել, ինչ գործիքներով պաշտպանել եւ հենց շատ ուղիղ իմաստով պաշտպանելու եւ ոչ միայն գրելու մասին ենք խոսելու։ Այսօր տաղավարում ես յուրընկալել եմ Ազատազեն ռազմակարտական հասարակական կազմակերպության ղեկավար անդամ նախկին գործադիր տնօրեն Նաղաշ Բաղդասարյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնոր հավար, որտեղ մենք անընդհատ խոսում ենք մեր ինքնության մասին, ինքնության գլուխկոտրուկ պազլն ենք անընդհատ հավաքվում տարբեր տեղերով, բայց շատ ուրիշ շատ կոնկրետ դեր չենք խոսել, թե ինչպես պաշտպանել այդ ինքնությունը։ Բայց ոչ մինչ մեր ինքնության հարցերին ու պաշտպանության հարցերին անդրադառնալը, ուզում եմ այն, որ մենք պատմենք, թե ինչպես է վերադարձել Հայաստանը, որտեղ ձեր կյանքի մի զգալի մասը անց եք կածրել դրսում։ Եվ այդ ինչներ որ կանչեց իդ վերադարձրեց հայրենիք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Հայաստան վերադառնալու ոնց որ կյանքիս մի մասը ապրել եմ Իսպանիայում, ընտանիքս ապրել է Իսպանիայում, մի մասը Հայաստանում։ Այս այդ Հայաստան վերադառնալու հիմնական վերադառնալու նպատակը միշտ եղել է, նույնիսկ 2019-ին արդեն պլանավորված էր ամեն ինչ։ Ա, բայց ոնց որ պատերազմը արագացեց արագացեց process-ը քանի որ նախ եկել եմ սեպտեմբերի 27-ին հենց այո պատերազմի օրը երկու շաբաթ առաջ գնացել էի Հայաստանից արցակուրթեի եկել գնացել եմ պատերազմը սկսելա ծնուց օրը սեպտեմբերի 27-ին ու 27-ին վերադարձել եմ մասնակցել եմ պատերազմին Ու գտել եմ, որ իմաշկա ալևս գնալ դուրս փող աշխատել գալ հայերենի քփրկելու, ոնց որ հայերենի հիմա հայերենքում պետք քփրկել։ Այդպես որոշացի արդեն գնամ ուղղակի իրերս հավաքեմ, կամ ասྟەوە ընդունվեց մի անգամից գործի ու վերջնական հաստատվել է Հայաստանում, էլի։ Ձեր մասնագիտությունը դրամագան արվեստի հետ կապ ունի։ Չէ, առաջին մասնագիտነս սովորել եմ լեզուներ, իսպաներեն, անգլերեն, մի քիչ էլ ռուսերեն Հայաստանում եմ սովորել համալսարան Երևանի Պետական Համալսարանում, հետո հաշվապահություն, հետո արդեն ծրագրավորում ը զազմական գործի հետ կապս սկսվել է 2016 թվականից ապրիլյան քարորիա մարտերից հետո ու նա պես ոնց որ կյանքս բաժանում է երկու երկու մաս էլի մինչև 2016 թվականի ապրիլը ու դրանից հետո ապրիլյան մարտերից հետո վերаգնա ատել եմ ամեն ինչ ոնց որ Եվ սկսել եմ մասնակցել այն ժամանակ, ոնց որ կամավորագրվել է Հոմայի խմբի հետ հենց 2016-ին։ Մարզվում էինք որ մեկնայինք առաջնագից, հետո արդեն ղասացված մարտական գործողությունները, ու այդպես բայց առնակեցի Հայաստանում չլինելով էլ ամեն տարի առնվազն մի անգամ եկել եմ հավակներին մասնակցել եմ հիմնական կարվաճառո հետո արդեն պատերազմը ու 2020 թվականի բանը ճակատամարտը հետո արդեն 2021-ի սևլիճ այդ հատվածներում, հետո 2022-ի ջերմուկ, հետո այնպես էլի մանը մունը ճակատամարտիկներ։ Դրա լավ է, որ դուք նույնիսկ 44 օրյան չեք ասում պատերազմ, այլ ասում եք ճակատամարտ, որովհետև հոկեբանները լերիվ ուրիշ մոտեցում են կունենում էլի մենք պարտվել ենք ճակատամարտում բայց դեռ մեծ պատերազմը գուցե ավարտվում է եւ բարին հաղթելու արթալության հաղթանակին հասնելու համար դեռ անելիք ունենք իհարկե բայց դեռ պիտի հասնենք դրան Հա իրականում դա շատ կարեւորը քննդրի ձևակերպումը այսինքն այս մոտեցումների ինկալումների մեջ է այլեի նաեւ խնդիրը մենք հենց այդ 2020-ին հանձնվելու ոնց որ թե հոգեպես, թե ֆիզիկապես, թե քաղաքականապես, թե ռազմապես հանձնվելու նայվ պատճառներից մեկը այն էր, որ մարդիկ մտածում էին, դա, դա դա վերշնական պատերազմներ, մեծ պատերազմներ մենք բաթը վեցինք, ոնց որ շանս ունենք եւ վերջ։ ეგեք ցանկերը վայր դնենք։ 25000 Մարտ Մարտունակ Զորքին հանենք շրջափակումից եւ վերջպատերազմը վերջացել է, մենք եկեք ընդունենք մեր պարտությունը։ Իսկ հայ միջակառունությունը, համ իմ եւ իմ ընկերների հանալումները պատերազմի եւ պայքարի մասին айլեն։ եւ դա չի համանափակվում ոչ 2020 թվականի ճակատամարտով, ոչ 21-ի, ոչ 22-ի, ոչ էլ ապա 23 կամ 24-ի կրիստանոյցն էլ է հենց դրա մասին իրականում որովհետեվ ոչ թե վերջի շունչը քանի կող մարմնին յեհոքին միասին են դու պայքարի մեջ ես այդ կլինի հոգեորը պատերազմ կլինի ֆիզիկական պատերազմ ու ոչ թե այդ վերջի վարկյանը դու հնարավորություն ունես ինչ որ մի բան փոխելու քանի մենք ապրում ենք պիտի դա փոխենք ու անցած անգամներից հետ քննարկում ենք որ Սարսափելի մի մտածողություն էլ կա մեր մոտ, մանավանդ այս մեր միջին տարիքի, 70-ածությունից միջին, բայց ոչ սրատման, փոքս մենք մեր ծերունդը ապարտվեց, ապա գա ծերունդը գալուա փոխի։ Այսինքն մենք արդեն ոչ մի բան ենք զերա պատասխանատվությունից փախել։ Հա, այս շոց սարսափելի է, երբ որ ասենք 40-45-ի 50-35 տարիքան մարդ ասում մեր ծերունդը ապարտվեց, մենք չենք կարողանում ի՞նչ։ Ումեն վարկան փոխելու հնարավորություն ունենք է, այլե գիտակցան ինֆորմերը ձևակերպելու հանդրային ձևով էլի, դաշտից է ինքը։ Նմանատիպ ոնց որ ընդումներ կամ կարծիք կա հայտնելների հետ բնականաբար անձամ ինքս համաձայն չեմ ու գիտում եմ որ դա պատասխանատվությունից խուսափելու միջոց է, այլ հաջորդերունների վրա թողնել ցաներ գործը այնինչ ի՞նչ հիմա է պետք վերցնել անել այդ գործը էլի որ հաջորդությունների համար ավելի անվտանգ ժառանգություն թողնել նախ շը մինչև այդ խոսել ինչպես βέρցենք պատասխանատուությունը մի կարևոր հարց կա ինձ համար ինչը ձեզ բերեց Հայաստան Ինչ էր ձեզ համար Հայաստանը մինչև 16 թվականը եւ ինչեր 16 թվականից հետո մի քիչ արդեն պատկերում որ պատասխանատուցի մասին փիղոսակ, բայց այդ ի՞նչներ հայաստանում որ ձեզ կանչում է ներքուստ, չգիտեմ, յենթագիտակցության մեջ կամ արդեն լուրջ զեկակերպած տեսքով գիտակցության մեջ օր ճիշտնասած իմ իմ անձ ոնց անձ որ անձնական ճանապարհը բնութագրել է շատ ավելի հեշտ արդագաղ, է քան ընդհանուր, հա, ընդհանուր կոնտեքստում որ նայենք անկախությունից հետո այդ արտագաղթի արտագաղթելը հա մերոնք 2000 2000-ականներին են գնացել эտ արտագաղթելու պատճառները, հետևանքները, էտ մի քիչ ոնց որ շատ ավելի զավալուն թեմա է, բայց էտ ամբողջ թեմայի մեջ մի հատիկ պատմություն իմ պատմությունը հետեւյալննա, որ ընտանիքս արտագաղթելա որոշակի սոցիալ, սոցիալական խնդիրներ լուծելու համար։ Այնսով լույսել է այդ խնդիրները, բայց հետո օրերից միոջ հայրս եկավ տուն, տեսավ մենք երեք երեխանք, որ մենք իսպաներեն ենք շփվում իրար հետ։ Ինչի՞, որովհետև իրենք ամբողջ օրը աշխատում էին, մտածում էին, որ ոնց որ երեխեքի համար լավ ապագա են ստեղծում, եւ որը որ իրականում ստեղծել են, բայց երեխեքը ոնց որ իսպաներեն են շփվում, հետեւաբար ո՞ւմա պետք է լավ ապագան, էլի Իսպանիայում։ Ու մի շապաթում մենք արդեն Հայաստանում ենք միշտ պատում հայรัส որոշում կայացած որ ոնց որ ճիշտ ճիշտ է հայաստան գնալ եւ լավ հապական այնտեղ կառուցել հետո համարսանում սովորեց հետո մինչեւ 2016 թվականը ոնց որ ես սովորել ե այստեղ համալսարանում բայց բաներ իմ համար հայաստան ոնց որ ես ապրելու երկիր չի այդ պրոպագանդայի տակ թե 7000-ի մեջ է շատ-շատ տարածված էր ու э այդ пропагандаի տակ այդ ինչ որ հիմա իրական որ այդ դրանք հիշենք թե քիեր այդպես գալու ոնց որ ակունքները չգտնենք բայց իմ համար առնվազն հիմա ակնհայտა որ դա կեղծ, կեղծ շատ ճշնամական ռոպագանդա ես չգիտեմ ով է դրա հեղինակը բայց իսկապես թե ներքին թե արտաքին առումովեն այն կարևոր չէ ինքը լուրջ ճշնամական ռոպագանդա երբ որ ոչ մեն երկիրը չի ապրելու տեղ այլ նավ հայ լինելը հայերեն խոսելը ամոթա լատինատառ հայերենով գրելը շատ առաջադեմ մոտեցում է։ Շատ-շատ ված բաներ կանበት մակրել։ Հայաց որ զանգվածներն որ մարկային խմբերի մոտ, բայց դա հեշտուցելի հարց է, երբ որ դրա որոշումը կա։ Իսկ 2016-ից հետո իմ մոտեցումը փոխվեց այնքանով, որ ոնց որ հա, գա ու Հայաստանը ված երկիրը ապրելու համար, բայց Հայաստանը իմ երկիրն է ու նախ պետք է հասկանալ ինչի է պատերկիր ու որն է իր անելիկը, նու դե բնականաբար այդ տեղի ունեն ընդհանգիտակցական մակարդակում, երբ որ կա ֆիզիկական վտանգ, հա, այդ երկրի նկատմամբ ու մարդկանց նկատմամբ ու մտ ճանաչում են, կամ քո բակից են, ովքեր ծառայում են բանակում եւ այլն այ 2016-ին ստեղի ունեցավ այդ վերափոխումը, որ ոնց որ այդ ավելի մեծ խնդիրներ մենք ունենք, հա, մեր անձնական, առողրյական այդ ինչ-ինչ ավտոռնեմ, ինձ ավտոռնեմ, թե չառնեմ այդ խնդիրները, էլի։ Ա ու 2016-ից հետո արդեն ներգրավելով այդ ռազմական ոնց որ ոչ ֆորմալ հա կրթության մեջ ապա 18-ին սիրելով այդ խնդիրների ակունքները թե ռազմական, պատմական, մշակութային եւ այլն եկայ են, են եզրակացության, որ ոնց որ էլի իսպանյան շատ լավ երկիր է ինքը ապրեն իսպանացիները հրաշալի երկիր են սարկել, բայց ոնց որ իմ երկիրը չի այո ես էստեղ եկա պաշտեմ իմ արմատներին իրական ոչ ֆիզիկապես ոչ հոկեպես ես ինձ լավ չի զգում ընդ էդ ձեր հայręս գած որ ձեր ինքնությունը վտանգված է կարողան այսպես ձևակերպել հա ի՞նչ ինձ թվում հա այսքան ի՞նչ այդ ինքնությունը ձեզ համար ի՞նչ է ի՞նչ է քաշկամ եթե որ ասում եք հայկական ինքնություն հայկական ինքնությունը շատ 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 բար թեմայ է հայկական հատկապես հայկական ինքնությունը մեր հայերի համար այսինքն ողակի մի նախադասությամ բնութագրելը հայկական ինքնությունը իմ համար այն ամբողջ ճանապարհն է որ մարդը ծնված մարդը անցել է այդ ամբողջ ճանապարհը որ անցելով ինքը ձևավորվել է որպես հայ այդ ամբողջ ճանապարհին այս մեր փոքր իրադարձությունները ոնց որ ազդել են մեր ինքնության վրա։ ու ինչպեսինա դարձել հայը այդ բոլոր տեղի ունեցած իրադարձությունների արցունքում հիմա ոնց որ մենք դրա արցունքն ենք, բայց ինքնությունը հենց հենց հիմա լրիվ այլը 30 տարի առաջ այլ էր ինքը բողոքական է եւ բայց դեզ համար ինչն է կամ ասենք որոնք են էգիմնացիները որոնց վրա կառուցվում է հայկական ինքնությունը հայկական ինքնությունը պետք է կառուցվի տարածքի բնորանի մշակույթի ու լեզվի լեզվի վրա հայրենի լեզվի վրա նաեվ այստեղ երևի այս վերջին 30 տարիներին նաև մենք ստեղծել ենք բան են կարել ձերք են բերենք պետական մտածողություն բավական երկար ընդհատումից համար։ Ինչ թվում ապայտություն եւ որպես բան, որպես ազգային արժեք նաեւ որ այդ ամբողջ շխտային միացնենք նաեւ եկերեցին, որպես հայ առակելական եկեղեցին ինձ համար ազգային եկերեցի այ ասենք իսպանիայում կաթոլիկ եկեղեցին, հա, իսպանիայում համիսպանիայում է կաթոլիկ եկեղեցի, համ անգլիայում, համ ֆրանսիայում, բայց հայ առաքելական եկեղեցին հենց հայկական եկեղեցիა ինքը, որովհետև տևական ժամանակ եկեղեցին իր վրա վերցրել է պետական ցորս առույտները ու հենց ցեկուզ մշակութային առումով, հա, վեր նախ պահպանել է, երկրորդը վերարտադրել է հայկական մշակույթի դոհարները, որ մենք հիմա մեծ մեծ բառապատկությամբ հա օգտագործում ենք կամ չենք դիրապետում, բայց մեծ մեծ խոսում ենք էլի։ Ձեր հայրըս գրած որ ձեր ինքնությունը վտանգված է նեղ ընտանիքի մասշտաբով, հա երկու-երեք ժամակները արդեն չէին խոսում հայրեն ու ուտանցվելու վտանգի մեջ էին։ Հիմա դուք Հայաստանում գտնվելով Հայաստանում ապրելով, արդյոք կարծում եք, որ մեր ինքնությունը մեծ իմաստով վտանգված է այո բավականին լուրջը տանգվածած է որտեվ նախև առաջ ինքնությունը որպես այդպես ճանաչված չէiskem բաղադրիչները որ մենք առանձնացնում ենք ինքնությունը բնութագրելու համար այդ բաղադրիչները մեծամասամբ ճանաչելի չեն ը նախ որ պիսի մենք մի ոնց որ մի բան գնահատենք, պահպանենք եւ պաշտպանենք, դա պետքա մենք դիրապետենք, իմանանք դրա տեղը, ճանաչենք, դիրապետենք։ Այդ առումով դիմա ասենք վերջին նորանգը Հայաստանը ոնց որ ինքը տոտալ ցախ ուղելա, որնենք մշակութային կյանքը։ Ասենք տարբեր օտար երկրազ ազդեցության այդ մշակույթը ողկի կլանել է հայկական հայկական ողքին մշակույթի մեջ կլանել է ու հիմա եկել են մի հատ փուլ, որ մենք սկսել էինք ոնց որ վերանել, վերարտադրել, զարգացնել բայց անթատ ոնց որ ճշնամինները հաշվի չից ավելի լավ են օգտվում, քան մերոնք, քան մենք Ու, ոնց որ անդա Heinz-ից սկսում են գլուխները սանել, այդ հարվածը ստանում եք էլի։ Դե մշակույթը երկրորդական տեղ զբաղացած, որտեղ որևէ բան չի կարող դատարկ մնալ։ Եթե դու մի բանը մակրում, ասոցացում մի պատմություն կա, ասма, մարդը իրեն մակրեց դևերից, դևը գնաց, եկավ տեսավ դատարկա 7 դևով եկավ նորից բնակվեց այնտեղ։ Այսքան եթե դու դատարկ ցողացիր, չլիցրեցիր, իրանք հետ են գալու։ Հիմա եթե որ մենք մշակույթը հայկականով չենք լիցրել, մեր մտածողությամբ մեր արժեքներով չենք լիցրել, դրսից եկած արժեքները իтеп խեղաթյուրված ձեվաչափերով էլի ոչ մի նիշտ, մակուր, ոչ մի դրական իմաստով կարող են լցնել այդ տեղը։ Ահա, իհարկե, իր հենց հենց խնդիրը խեղաթյուրված մշակույթի մեջ, այսինքն խնդիրը 아ราม ասատրյանների մեջ է, հասկանու՞մ եք, որ իրենք թուրքական այդ երաժշտությունը վերցնում են, беруմ են, ուզում են կարել հայկականի վրա, այդտեղ օրինակ թուրքը կան, արաբական, իսպանական հենց իրանց ազգային երաշխիքը ինքը մարսագույն արժեքա որովհետեւ ինքը երբ որ իր մակրության մեջ չէ նկատում է։ Այո, իր մակրության մեջ երբ որ չկա խեղաթյուրում, էլ է, բայց երբ որ վերումես թուրքական երաշխիքություն ուզում ես կարەس հայկականի վրա ձևախ եղես հայկականը բնակարաբար կարկատանա ստացվում։ Այսինքն մարթը լսում է, մարթուն ասենք մեր իմիկվա հարսանիցները որ ուշադրություն դարձեք, առանց առանց ալկոհոլ հոգտա գործելու այդ երաշխիքության տակ ուրախանալ չի լինում։ Աննարա Ո՞վ է տա, ինքը չի քո էույցանը, քո էույցունը չի ինկալում դա։ Իսկ առանց ալկոհոլ օգտագործելու, ազգային ավանդական فولկլոր յերաշցությունটাকে մարտը մարտու հոգին իրեն լավ ազգում, երչանիք ազգում։ Այդ յերաշցությունը паратցնում է իրական։ Բան օղի օգտագործել կամ գինի օգտագործել, որ դուք ասենք վայելեք։ Ես տեսել եմ, թե ինչպես ազատության հրաپارակում ըը չեմի շում ինչ փառատոններ թե ինչ որ տոնից հետո ժամերը նշանակված ասենք 8-ից 10-ը նշանակուած էր ազգային բարի ուսուցում, բարուսուցում եւ այլն ժամը 10-ին նշանակուած էր ռոք երաժշտության համերգիտասատկա ուր ռոք երաժիշտներն եկել էին ավելի շուտ ու այն ՄԵԿԵԼ ՏԵՍՆԵՄ ԱՅԴ ց, ՌՈՔ ԵՐԱՇՏՆԵՐԸ ԲԵՄԲՈՒՄ ԴԵՌ ԻՐԱՆՃ ԺԱՄԵ ՉԻ ՍՔՍԵԼԵՍ ԶԱՔԻՆ ՊԱՐԵԼ ՀԱՅԿԱԿՈՒՍԻՑ ᱥᱮ ՇԱՏ ՇՈՔԻ ՄԵՋ ԷՏ ՈՐԵՎԻ 10-12 ՏԱՐԻ ԱՌԱՋ ՎԱ ԲԱՆԸ ՊԱՏՆՈՒՄ ՁԵԶ ՈՒ ԵՍ ՄՏԱԾ Է ՈՂԽԵՐ ԲԱՑ ՌՈՔ ԵՐԱՇՏՈՒՑԻՆ ԿՐՈՂՆԵՐ ԷՆ ԺՈՄԱՆԱԿ ԱԶԳԱՅԻՆ ԵՐԱՇՏՈՒՑԻՆ ՊԻՏԻ ՈՐ ՉՍԻՐԵՆ ԺՈՐՀԱԿԱԴՐՈՒՑԻՆ ՄԵՋ ՊԻՏԻ ԼԻՆԵ παрусությունը վերջացավ երեխեք ովքերոր ազգային երկբարի այդ այդ բարի մեջ էին շնայինքած մել բարում են իրանք մնացին նշանակեցին ռոքելեսը իրենց համար այդ խնդիրը չէր իհարկե այդ ազգային այդ որ պարածնումա այդ կապչունի դու ի՞նչ է ի՞նչն է խնդրությունը ինքը մեկա կոներսում քես պարածնումա հա հենց այդ է որ ճշմարիտ մշակույթը ոնց որ մաքուր մշակույթը ինքը գնահատելի է բոլորի համար ասենք նույն գերմանական երաժշտությունը, ասենք ն, ասենք նույն เบթովենի երաժշտությունը, այա ինքը իստ գերմանական երաժշտություն, հա, բայց նաև համաշխարհային արժեքը, որտեղ այն իշխոր ճշմարիտ է ո՞հ համար նույն կոմիտաս, այս մեր համար ինքը ազգային ազգային մշակույթ է, հա, օազգային գործիչ է, բայց նաև աշխարհին ճիշտ ներկայացնելու դեպքում նաև կոմիտասին փորձում էին բրկել իսպանացիները, գերմանացիները, ֆրանսիացիները, որոնք հասկանում էին նաև կոմիտասի արժեքը, որը մեծ նվագախմբեր չներ, բայց փոքրիկ շվեյով բեմեր էր գրավում։ Այնպես որ կոմիտասը նաև կոմիտասին են կարողանում հասկանալ, բայց մենք հիմա կոմիտասն են լավ։ Լավ, վերադառնալով պաշտպանությանը։ Հիմա մեր ինքնությունը, եթե վտանգված է, դա կարիք ունի պաշտպանելու, ինչպես պիտի պաշտպանենք եհ ինքնությունը պաշտանելու ոնց որ մի քանի փուլ կա առաջ մի քանի փուլ կա մինչև ֆիզիկական բախումը հենց այդ մշակույթի մշակութային ոլորտում է սպորտում լեզվային լեզվի օրինակ դաշտում է սպորտում հետո բարոյա հոկեբանական այդ հետո նոր գալիս է ֆիզիկական բախումը ինչպես պաշտպանել մեր ու մենք հիմա տարբեր դիսկուրսներ կա հայկական միջավայրում արդյոք պետքա ոնց որ կարճաժամկետ ձենքով պաշտպանել հետո նոր գնալ գտնել մեր ազգային ինքնությունը ^{*} վերցնել սկսել ողորացնել այսքան էլ երկու տարի կարճաժամկետ եւ երկարաժամկետ իրական ընտրությունն էլ ունենք э это мер մենքերներից մե, մեկը լավ բնութագրությունն է տալիս մի ձեռքով կրթվել մի ձեռքով կրվել։ Իրական հենց այդ մոդելը մենք պետք է ընտրենք, նախ հասկանալ ով ենք մենք եւ ինչի պետք է կրենք, որտեվ ակնայտա, չէ՞ եթե օրինակ մենք առաջարկային որ եկեք դուք այս ստարածքում անվտանգ ապրեք, բայց խոսեք իտալերեն եւ պաշտեկ մոհամեդին, օրինակ, արդյոք մենք կհամաձայնվեինք։ Իմ խորին համոզմամբ առնվազն մարդկանց 99% ում ես ճանաչում եմ եւ շփվում եմ, այդ մարդիկ չեն համաձայնի։ Մենք պատմականում է մի քանի անգամ հրաժարվել ենք։ Այո և հենց այդ այսքան հասկանալ հանուն ինչի է մեր քրիվը հասկանալ և վարել այդ քրիվը որտեվ առանց այդեղ նաև այս մեր անհաջողությունների գաղափարական տեսանկյունից որ նայենք հա ռազմակախական կարևոր ատրիբուտներին որ չանրադառնանք նաև գաղափարական տեսանկյունից կա մի քիչ կոպիթ են չի, բայց ոնց որ հայ ժողովուրդը, հայ ազգը մի քիչ ուրացել է իր ասրբությունները։ դրա հա մի քիչ ուրացել է իր ասրբությունները, հետեւաբար ոնց որ մենք պետքա կգրենք հավաքական պետքա կգրենք մեր պատիժը, որովհետեւ ապաշխարենք ու հետ գանք դեր կանգնենք այդ սրբություներին, հա եթե մենք չենք կարող օրինակ ը ընտանիկը որպես հասկացություն ավելի բարձր սրբություն դիտարկել քան հայրենիքը քան ասենք Ամարասի վանքը ու ես մեր վերջին տարիների ամբողջ այդ օրինակը չգիտեմ կա մի քիչ գրեեական չի օրինակ հնարավոր չի հայ երիտասարդին վիրավորել իր ազնողներին ու համապատիժ մնալ հայ մարտուն ընտանաբեր հնարավոր չի դա բայց հնարավոր է օրինակ վիրավորել վիրավորել Լվոնան բանով հա կամ բանանել վիրավորել շուշին կամ վիրավորել կամ քանդել ամարասի վանքը կամ ցանկացած հայերենիքը կտոր, որը ինքը իրականում պետք է սրբություն դիտարկվեր առնովազեն մեծամասնության կողմից, հա հայազգի հայ ժողովրդի հայաստանում ապրող մարդկան, ու մարսելնա, ու այդ կապչունի բանը, այդ վիրավորանքը դրսից է գալիս, թե ներսից է գալիս, էլի։ Այսինքն մենք սկսել ենք չպաշտպանել։ Մենք սկսել ենք նախ որպես սրբություն չդիտարկել հա ասենք նախ որ պեսորպություն չենք դիտարկում, հետո նոր հետեւաբար հետեւաբար չենք պաշտպանում։ Բայց որըսի շատ վատ, վատատեսական չեն, չի, հա, մի քիչ ոնց որ կոնտեքստից կտրված չլինի։ Նույնիսկ այդ դեպքում, նույնիսկ այս տոտալ խեղաթուրման դեպքում ենթագիտակցաբար մեր ժողովուրդը эտ պատրաստականությունը ու կարողությունը ունեցելա ու հիմա էլ ունի պաշտպանելու իր սրբությունները նույնիսկ եթե դա ինքը սրբություն չի դիտարկում հա նաե կամայանեմ որ գուցե չի դիտարկում սրբություն եւ այլն բայց 2020 թվականի նոեմբերի 12-13-ին մենք ունենել ենք կրկին դատիվանք արցախի հետ կապած այդ հետազոտական ֆիլմի բան ենք անում ու այդ ժամանակ ուղակի գնացինք հերթական դատ նկարահանումներ անելու այնտեղ գալիս էին ուխտավորների խմբեր հսկայական քանակությամբ ու նրանց գերակշռող մասն առաջին անգամ էր բայց գալիս էին գոնե վերջին անգամ տեսնենք դատի վանկը որովհետեւ ինքը ու գուցե միջև մա չի հասկացել չի արժե որ բայց ինչ որ մի պահի արկայացել է ես չգիտեմ այդ կրակը այդ կայծը կդառնա բորբոքող անթադ կրակ որի կպահի իրեն համար ներսում որպես երբություն թե չէ բայց այդ կայծը ամեն դեպքում մեր ներսում կան այո կան այդ կայծը եւ մեր խնդիրը հենց այդ կայծը ավելի ցավառելնա ու տանել դեպի բովանդակային գործ։ Այսինքն մենք պատրաստ ենք դրան գոնե մի անգամ դադիվանքը տեսնենք զուտ այն զեմոցիոնալ, հա, բան ֆոնին, իսկ այսինքն գնացողներից Կանիստեն պատրաստ իրակամ կրիֆտալ հենց դա դիվանչի համար էլի։ Լավ, փոքրս ֆիզիկապես պատրաստ մարդ։ Մենք փոքրացնենք, նայ վողնացին թե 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 փոքրաց ու փոքր պետություն։ Հարմարաձում։ Չէ, ընդքը մեզ ասում են որ փոքրացենք չենք կարող արծո կարող են։ Ոնց ենք, ո՞նց ենք պաշտանելու, էտ ասեք։ Ոնց ենք պաշտպանելու, նախ պետքա լինի որոշումը լavorոշումը կա, դիտակցյունը կա, ճանաչեցինք եւ այլն, ոնց սկսենք բաշխան։ Հետո գտնում են գորտիկա կազմը արդեն։ Ինչի, ま ի՞նչ գորտիկա կազմ կարող ենք առաջարկել։ Եթե ֆիզիկական պաշտպանության մասին է, դա տարբեր զինաթեսակներ, զորաթեսակներ, էլեմ ասեմ, ես հավատացած եմ որ հայ ազգը ունի այդ կարողությունը ֆիզիկապես աջակցող Հայաստանը եւ իշխությունները յոթական եւ ոչ մտածել կան տենց աշխարում ինչ որ օրինակ որ տեսեք այս մեկի ցտացվելա մեզմոդել դակցացի կամ հայկական patnutsian մեջ օրինակ որ ցտացվելա ու մեզմոտ ինչ մոդելով աջակցանել դա այո կա տարբեր հաջողված մոդելներ կան իշքանալ որ ես չեմ ցինում ոնց որ Հայաստանը եւ այլին համեմատել այլ ազգերի եւ պետությունների հետ որովհետեւ մեր անցած ճանապարհը եւ նրանց աշշանապարհը տարբեր են բայց այդ գործիկա կազմը որը հաջող կիրառվելա դա ամբողջական պաշտպանության օրինակ գործիկա կազմնա որը հիմա է օկտագորվում Հինդնապուրը օկտագորում է Իսրայելը Իսրայելը շատ ավելի հաջող ու շատ ավելի ակտիվ հա ակտիվ փ <li> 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 եւ ռազմական համակարգի հենց գիրառման եւ լոբինգով ենք զբաղվել <m -tune> հասարակական <m -tune> կազմակերպությունների մակարդակում ավտոպարփակ պաշտպանության եւ ապահովանության համակարգը դա պետական ռազմավարական անվտանգային քաղաքականությունն է որը kampf եւ կարողության մասին է այսքան ազգը գիրառելով է դոկտրինը ը պետական միջոցով, հա, պետությունը իր առելով այդ դոկտրինը հանրության բոլոր շերտերին եւ անհատներին կրթում է տալիս է կարողություն դիմագրավելու բոլոր մարտահրավերներին։ Եվ մարտահրավերները դրանք միայն ֆիզիկական չեն, պատերազմների տեսքով չեն, դա մշակութային, դա քաղաքական, դա բնական աղետների տեսքով դրա մասին է համապարփակ պաշտպանությունը արդյոք Հայաստանը կարող կարող է կիրառել այդ մոդելը եւ հաջողել այո կարող է հայ ժողովուրդը ունի այդ կարողությունը ունի այդ կամքը օրինակ 2020 թվականը ցույց է տվել որ առանց առանց կանչի հա առանց այդ թղթի գրափարով քաշումը բանն Պավեսկայի, ասենք, Զորակոչի, 10.000-ավոր առանձն Զորակոչի, ասենք, 40.000-ից 40 ավել կամավորներ եկել են ցանկացել ծան, են մասնակցել պատերազմական գործողությունների։ Նույն մեծ մեծամասնություն մեծ նույնիսկ ունենալով այդ ֆիզիկական կարողությունները ու գիտելիքները, բայց այն որ հոգեպես մարտիկ ունեցել են այդ այդ իրականում պատերազմ գնալը շատ բարդ որոշում է, էլի։ Անթերապես Անդրության կոգմից կա պատրաստականություն, այս իմ իմ խորին համոզման քրիտիկական զանգվածը հա կոչված կամ արդ կանց մնումա դա պետական մակարդակում կոնսոլիդացնել, մոբիլիզացնել ու առաջնորդել Անիշը դուք ասում եք ուղակի զուտ տեսական կարգիքների շարք պիտի լինի, թե դուք արդեն ունեք մշակած ինչ-որ գործնական մոդել, որը ուղղակի պետքա վերցնել ու փորձարկել կամ վերցնել ու կիրառել։ Այդա պետական քաղաքականություն է։ Այո, կա կա հենց հստակ անելիքներով, հա, ով ինչ պետք է անի, դա ամբողջը դոկտրին է, ոնց որ ինքը առանձին մասերի բաժանված կա, այնտեղ եթե ժամանակ ունենք ավելի մանրամասն կավանք ա... խոսել համապարփակ պաշտպանության մասին, tesek ինքը ունի երկու երկու գլոբալ դերակատար։ Մեկը պետությունն է, մյուսը մասնավոր հատվածը։ Հիմնականում է կլասիկ պետական կարուսվացքը, ոնց որ ամբողջ ռեսուրսի 5%-ը պետությանն է, երկուսից 5%-ը, 95%-ը մասնավոր հատվածինն է պետության որնը պետության խնդիր է։ Պետության խնդիրն է նախ տեղեկացնել մասնավոր ռեսուրսին մասնավոր հատվածին մարտարավերների մասին, կրթել մարտարավերներին դիմակայելու համար եւ երրորդը կարողություններ տալ մասնավոր հատվածին, հա այսքան օրենսդրական բարելավումներով ենթակառուցվածները ստեղծելով啊 մեր օրինակով օրինակ հրաձգարանների ենթակառուցվածքը մենք դա արել ենք մաս հանրային ռեսուրսով եւ մասնավոր հատվածում ասենք 2 տարում դատով դատաստանով սարկելենք հրաժարան երեւ Հայաստանի ամենամեծ քաղաքացիական դատ զգան եւ ստացել ենք դատանով լիցենզիա այդ դատ զգանը օգտագործելու համար դա եղել տեվելա 2 տարի իսկ երբ որ պետությունն այդ կարողությունը ոնց որ դա ես դա տեվում է ասենք միամից օրինակ էլի հա մի կողմում պետությունը մյուս կողմում ասնավոր հատվածն հասարակական կազմակերպություններ հասարակ Եթե Հայաստանի վրա գիր առենք այդ ամբողջական համապարփակ պաշտպանությունը Հայաստանն ունի շատ կարևոր դեր ունի եկեղեցին, հա, այնտեղ եթե գանք escom եկեղեցի, քաղաքացի քաղաքացիական հասարակություն, հասարակական կազմակերպությունները, ազատազենի, ոմայի, տարբեր դա, մեծն Տիգրան, հա, քաղաքական թևի, նաև կան տարբեր բուժողությունյան ըը առաջին բուժողություն կամ արտակարգ իրավիճակների դեպքում երկրաշարժի պայթյունի դեպքում այդպիսի հասարակական կազմակերպություններ կան եւ այս եւ բոլոր անհատները լավ ասենք ենթադրենք ռազմականացված այդ կազմակերպություն ռազմական կազմակերպությունները բժշկական բուժողություն կազմակերպությունների լրագրողները եւ այլն տեսականորեն գոնե 팟կասթում են իրենց այդ մասնակցությունը բայց ենթադրենք լեզվաբան կամ ա, չգիտեմ գրականագետ այնպես մասնագիտություն որ թվում է թե առաջնային չի պատերազմի ժամանակ կամ աղետի ժամանակ ինչ պիտի անի պիտի իմանա ինքը այս օրը ինչ, ինչ ու պիտի գնա ոնց պիտի անի թե ինքը ուղղակի պիտի սпасի երբ որ ամեն մեկ իր գործը արեց փրկարարներն արեցին բժիշկներն արեցին զինվորներն արեցին հետո ինքը նոր գնա կրթելով սպառվել։ Դե նախ համապարփակ պաշտպանություն կառուցում ենք միջև ֆիզիկական բախումը։ Այսինքն համապարփակ պաշտպանությունը ը անտուլյատրելի վնաս կրելու ճշտամու անտուլյատրելույն ճշտամուն անտուլյատրելի վնաս պատճառելու մասին երբոր ճշտամին հաշվարկում են որ եթե հարցակվում է ովը ֆիզիկապես ինքը մոտ այսինքն 20-30 տարի չի վերականգնվելու հետեւաբար իմաս չունի հարցակվելու կողը հասենք ոնց որ ոզնո վերցնես սիրես թե չսիրես այ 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 ոզնո ոզնո էֆեկտը որ հա ասենք եթե Թուրքիան ինչքան է լուզում ուժեղ համապարփակ պաշտպանություն արチュնով այդ համապարփակ պաշտպանություն կառուցենք մենք Հայաստանում Թուրքիան եթե իր ամբողջ ուժով հարτσակվի Հայաստանի վրե կգրավի բայց մեր պատկերած համապարփակ պաշտպանություն կառուցելու դեպքում Հայաստանը գրավելու 30 տարի 20-30 տարի Թուրքիան չի վերակառուցել iskən datpak itesapes vochmian tntesapes ayn martkayn resursov yev aylen asenk adrebidjanum inch a tegi unenum ink'e jisht'a asenk voch artsakhum voch hel hayastanam ch'unenq artsakhum aveli shat a ha et razmakan komponent a aveli shat er yev aylen martik ughig shfum shfume et կրակի بەرանի դապային մարդքան 30 տարի դրել էին կրակիտը, ասենք հังարցի բան, մեր կողմի վրա չկրակեն էլի բան։ Մի խոսքով Արցախում օրինակ հիմա ասենք այդքան հատուկ պատրաստված դե հարցակողական գործողությունների համար օգտագործում են բաները։ ոնց հայ են Ադրբրջան, հազարավոր, հազարավոր, կելի, լուրջ, հա դուք պատրաստված զորատեսակներ օրինակ սեպտեմբերի 15-ին 2010 հազարավոր ադրբեջան կորցրել է հազարավոր բավականին թանկարժեք ճակերտավոր ասած զորք էլի իսկեն բավականին լուրջ ծածարվել է զորքի վրա մարզելը իրանց հակո կապ զենքի զրահ եւ ամեն այդ ամենի ոչ բավականին ծածստարը հատկապես ժամանակային է իսկեն ժամանակ անցնում այդքան մարտ մարզելու վրա բայց իրենց բավականին լուրջ զանգված կորցրել են Ու հիմա պետքա որոշ ժամանակ անցնի միչեվ բանկաներն էլի կը վերականգնեն իրաց ուժերը։ Նույնը լասենք Թուրքիան, այսինքն այդ այդ վնասը մենք կարող ենք պատճառենք, որ ծնամին հաշվարկելով։ Ուղղակի չի ուզելա արկածախնդրության։ Եվ այլ ընդրանք մենք չունենք այսինքն եթե որոշ մարդկանց կամ որոշ խմբերի թվումա թե Արցախը տանկ հանգիստ ապրենքը դա աշխատելույա, ապրենք դա, աշխատելու դա երբեք չի աշխատելու։ Արցախը տալը, չգիտեմ, Տիգրանաշենը տալը կամ Վերին Ոսկեպարը տալը դա ավելիա մոտեցնում պատերազմը եւ ավելի ված դիրքերից ենք մենք սկսելու հաջորդ ակտամարտը էլի ես ճիշտ եմ հասկանում որ համապարփակ անվտանգության մոդելը որով դուք մշակում կամ քննարկում եք ինկերով ինքը մի համակարգ է որտեղ յուրաքանչյուր խաղացի յուրաքանչյուր բնակիչ ունի իր դերակատարումը եւ ինքը տեսականորեն գիտի թե որ պային ինչ պիտի անել Գուցե ասենք, չգիտեմ, 5 հոգու պիտի զանգից զուշացնի, չգիտեմ, ինչ անել, կամ ինքը այս ինչ բանը գիտի, որ այս ինչ տեղումը վերցնի տանի, այս ինչ մեկ այնպես էս տեսակ բան պիտի լինի, միինչեվ այդ ձենքին հասնելը։ Հա, իհարկե, իրական էլի միինչեվ մարտական գործողությունները համապարփակ պաշտպանություն պետք է ինքը աշխատի։ Ասենք նույն ձեր ասած քաղաքացիական մասնակետը, ասենք ինքը պետք է հայ հայ քաղաքացինը բարեհաջող կերպով հասնի հայ հասարակությանը։ Այ մարտուն դպրոցում սովորող աշակերտին նայե, որ այդ աշակերտը երբ որ ասենք իր հայրը Զենքը վերցնում է որ գնա պատերազմի Ամարասի վանքի համար, այդ աշակերտը ինքը չլացի վազի հոր հետից։ Ինքը գիտի թե ինչի համար է։ Հա, ինքը ասի, ասենք ընկեր ունենք, ում բանը Ջերմուկի ժամանակ երախեն գալիսատուն նայում է, ասում է, ո՞ւմ պապա էս հələ չես գնացել պատերազմ։ Ասենք բան, այսինքն մեր ընտանիքներում իրականում այդպես այդպես էլ ցանկացած ց հայ ընտանիքում, այսինքն եթե երբան չգիդի նույնը ծնողները, նույնը հատկապես այրերը, մեր այրերը ոնց որ մեր տունը շատ են կանտում, այսպես բանով։ Ընթանում եմ մեր մեղքը։ Հա, ասենք ես մարդ գիտեմ ու ասենք հենց սեպտեմբերի 28-ին, երբ որ մենք արդեն շարժվում էինք հարվաճար, ասենք զանգել էր ասում էր, բան գնացել էս ինձ կսپانեմ ասկանա դառն հնարա դենս համապարփակ պաշտպանության ամբողջ իմաստը որ թե ուսուցիչ ուս, ուսուց է թե ուսուցչուհին թե այդ պետական աշխատողը իր օրինակով հա ասեն գյուղապետարանի աշխատողը ինքը իր օրինակով ցույց է տալիս ինք որ ինքը ունի այդ կամքը եւ կարողությունը Իտաքցությունը նաև։ Այո, կամքը եւ կարողությունը, այո։ Քանի որ քիչ ժամանակ ապնացած շատ կարևոր հարց եմ ուզում տալ, որովհետեւ ամբողջ ընթացքում կար միթելի նմանանցավ, բայց չձևակերպեցինք։ Այի որն է այն հանունը, որի համար մենք պիտի ուժեղացնենք մեր պետությունը, անվտանգային համակարգը կառուցենք։ ը որն այդ երազանքը տեսիլ է, չգիտեմ, գաղափարախոսությունը այն հանունը, որի համար էս ամբողջը իմաստ ունի իրականացնել։ Այո, հանունը, իմ օրինակով ասեմ, հանունը რა, որ ես Նաղաշ-Բաղդադասից ապրեմ հայկական լեռնաշխարհում, խոսեմ հայերեն, լսեմ կոմիտաս, այցելեմ դա դիվանգ իմ երեխաների հետ կամ գնամ առանձ ու իմ երեխաներին կարողանամ ցույց տամ թե ինչի ինքը պետքա գրի հայերեն, խոսի հայերեն եւ ոչ թե լատինատալ եւ այդ ամբողջը ու տեղի ունենա հայկական պետականության ինքնիշխանության ներքո Ես ոչ մեր հայկական լեռնաշխամ ասեմ հայկական լեռնաշխայից ավելի մեծ հայքում որտեղ հայքը շատ ավելի մեծ քան հայքում այո ես որ ասեմ հայկական լեռնաշխարը իմ ավելի մեծ մի քիչ մեծ հայքն է ես չեմ ասում բայց տերմինները ունեն ազդեցություն դա խնդիրներից է կարված դա տարածքը միշտ online-վելու ոնց որ սովորություն ունի եթե կամքն ու կարողությունը կա էլի Եվ իհարկե рішення դարձում, քաջերի սահմանն իրենց турն է, որքան կտրում, այդքան դիրապեդում է, որոշում է, այո։ Է կարևոր հարց եկանում, հուսամ մեր հաղորդումը կնպաստի այդ համապարփակ անվտանգության թեմայի շուրջ քննարկումները, որը բողքի գենագնդից դառնա մեծ բան ու բայց մենք քնիցական mass-ի հավաքի, որ դա ի վերջո իրականություն դառնա, բոլորիս գիտակցությանը հասնի եւ բոլորիս դեմ եմ պատասխանատվությունը վերցնելու կարեւորության առաջ, որ եթե ես չվերցրեցի, ուրեմն մենք բոլորով չենք լինելու։ Դե եկամ, եթե մենք չհասնենք, մենք շատ իր réelle ինկերներ ու հարևաններ ունենք այեր իրոք թորքերը իրենք է հասցնեն մեզ։ Ինձ որ կարևորա որ մենք ինքնուրույն հասնենք էլի։ Եթե այսպես էնպես լինելուա, ինչ որ լինելուա, ճիշտ կնի որ մեր կամփքով ու գիտակցությամբ լինի եւ հանուն լույսի հաղթանակի։ Միան նշանակ։ Շնորհակալություն ձեր շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես ունեմ քննդիներն եւ ակադեմիներին հիշեցնեմ, որ այսօր տեղավարումի եզրացում էին Աղարջ Բաղդասարյանի հետ, ով ազատ զան ռազմակերտական, քասարական կազմակերպության ղեկավարն Թամ է, խորթի ղեկավարն Թամ եւ Նախագին Գործադիր տնօրեն եւ հիմա նաեւ անմիջականորեն զբաղված է համապարփակ անվտանգության համակարգերի մշակման եւ դրատարացման գործով, ճիշտ ասացի՞։ Ա ուկե արդեն ինքնիշխան Հայաստանի ինքնիշխանության շարժման համակարգման ներքո էլի։ Ա երևի թե անունները կարևոր չեն, կարևոր են գործն է եւ նպատակը հանուն որի բոլորս պիտի ճառայենք, մեր եսը մի կողմ դնելով հանուն մենքի զորանանք, զորացանք։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շփաթ, ես նոյեմբին եմ ծտեսություն։